Հեռանկարի տաղավարում է ադրբեջանագետ Անժելա Էլիբեգովան։ Շնորհակալություն, Անժելա։ Բարև ձեզ։ Եվ այսպես, Մխիթարյանը չի մասնակցի մայիսի 29-ին Բաքվում կայանալի Եվրոպա լիգայի եզրափակչի Չելսի Արսենալ խաղին։ Ընդհանրապես, ինչպես է Բաքուն հաջողացնում այդպիսի պրեստիժային ուրեմն մրցաշարեր անցկացնել իր մոտ, փող է տալիս, խավիար է տալիս, ինչ է անում։ Ամենայն հավանականությամբ շատ այս պահի դրությամբ, հա, շատ քիչ երկրներ կան, որոնք պատրաստ են ֆինանսավորել եւ լավ բարձր մակարդակով իրենց իմիջը աշխարհին ներկայացնելու համար անցկացնել նման միջոցառումներ, հա, դա լինի Ֆորմուլա 1-ը, լինի ինչ-որ եվրոպական խաղեր, Եվրատեսիլներ եւ այլն։ Ադրբեջանը այդ առումով պատրաստ է մեծ գումար ծախսել։ Չի խնայում։ Չի խնայում գումարներ, բայց այնուամենայնիվ ամեն անգամ այդ տեղեկատվական սկանդալը, որի մեջ հայտնվում է Ադրբեջանը, այս կամ այն խնդրի շուրջ, այս դեպքում Հենրիխներ Մխիթարյան, բայց ոչ միայն, հա, իրավապաշտպան կազմակերպությունները նույնպես սկսեցին բարձրաձայնել Ադրբեջանում քաղ բանտարկյալների խնդիրներ եւ այլն։ Այսինքն այդ իմիջային ֆինանսական ծախսերը եւ Ադրբեջանի իմիջի բարելավումը դրա արդյունք շատ մեծ կասկածի տակ կարող եմ առնել որպես փորձագետ, որովհետև ըստ երևույթի դա արդարացված չի այնուամենայնիվ։ Կոնկրետ Մխիթարյանի հարցով, հա, UEFA-ն ինչ է ասում, որը համաձայնել է, որ այնտեղ անցկացնեն, որ այդ որոշումը ընդունում է կես տարի առաջ։ Կես տարի առաջ մենք ինչ իմանայինք, ով է եզրափակիչ դուրս գալու, որ Մխիթարյանը լինելու է, ուրեմն Արսենալի կազմում եւ այլն։ Մենք չենք կարող կանխատեսել բոլոր քաղաքական հետևանքները բոլոր որոշումների։ Այդ փաստարկին ինչպես եք վերաբերվում։ Դե գիտեք ինչ կա, եթե կա պետություն, որտեղ կա սև ցուցակ, պաշտոնական, հա, արտգործնախարարության, այո, գոյություն ունի եւ պարզ է, որ ոչ միայն Հենրիխ Մխիթարյանի հարցներ, այլ նաեւ հայ ազգի բոլոր մարդիկ, որոնք ուզում էին ներկա գտնվել, հա, տրիբունաներից տեսնել այդ խաղը, իրենց նույնպես մերժում են, հա, փաստացի վիզա չեն տրամադրում Ադրբեջանի եւ այդ խնդիրը ի սկզբանե կես տարի առաջ պարզ էր, որ լինելու է, եթե ոչ Մխիթարյանի դեպքում, այլ ցանկացած հայ ազգի, այո, չէ, եթե հայտնվեր եզրափակչում, էլի հայեր կցանկանային այդ թիմին երկրի։ Այսինքն պարզ էր, որ այդ խնդիրը լինելու է, ոգե UEFA-ն այսպես լղոզված դիրքորոշում ունի, իբր սպորտը պետք է դուրս լինի քաղաքականությունից։ Իսկապես, հա, այդ դեպքում հիշենք Բաքվում անցկացրած եվրոպական խաղերը, երբ որ Ուկրաինայից հայ մարզիկ, որը արծաթե մեդալ շահեց եւ Իլհամ Ալիևը անձամբ պետք է պարգևատրեր, ինչպես էին սուլում եւ հայ հոյում տրիբունաները եւ Ալիևը ստիպված իրավիճակին միջամտեց, ձեռքը բարձրացրեց, որպեսզի լռեն եւ ինքը կարողանա այդ մեդալը հանձնի։ Այսինքն չեն տեսել ինչա կատարում, կամ նույն հայ մարզիկներին, երբ որ իրանց վրա տրիբունաներից շպրտում էին քարեր եւ շշեր։ Այդ ամեն ինչը եղել է, չէ՞, Բաքվում։ Այսինքն որ մենք ասում ենք, որ սպորտը դուրս է քաղաքականությունից, բայց դրա հետ մեկտեղ մենք ունենք փաստեր հայ մարզիկների եւ հոգեբանական եւ ֆիզիկական ճնշման Բաքվում, այստեղ ավելորդ է արդեն խոսել այդ տոլերանտության մասին։ Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումը ինչպիսին է, ասում է, Արսենալը դիմել է UEFA-ին, պահանջել է, ուրեմն, անվտանգության երաշխիքներ, UEFA-ն դիմել է Ադրբեջանի իշխանություններին, Ադրբեջանի իշխանությունները տվել են երաշխիքներ։ Հիմա Արսենալը ինչ է որոշել, Հենրիխը ինչ է որոշել, նրա ընտանիքը ինչ է որոշել, դա արդեն Ադրբեջանի խնդիրը չէ։ Բայց պատկերացրեք, Հենրիխ Մխիթարյանը գալիս է խաղին մասնակցումը եւ բոլոր այդ ամբողջ տրիբունաները սկսում են սուլել եւ Արսենալի դեմ հոգեբանական ճնշում գործադրել եւ իր հակառակորդին են սկսում, այսպես ասած, հա, Բալետյանել։ Բնականաբար այդ հոգեբանական ճնշումն էլ է շատ ծանր ամբողջ թիմի համար եւ ըստ իս ճիշտ որոշում էր Հենրիխի կողմից չգնալ Բաքու եւ իր ընկերներին, հա, ավելորդ անգամ ճնշման առարկա չդարձնելու իր պատճառով եւ առասարակայությամբ էլ դա կարող է լինի, չէ, հիմա քանի որ այնտեղ հայ է խաղում։ Ենթադրում եմ, որ ինչ որ սադրանքներ լինելու են եւ ես ենթադրում եմ, որ Արսենալի երկրպագուները նույնպես ինչ որի պատասխան ակցիա են Բաքուում պատրաստում, ամեն դեպքում կում այսպես չնախանշաններ կան, որ հանգիստ չեն մարսելու, հա, Հենրիխ Մխիթարյանի չգալը, բայց առաջի դեպքը չի։ Հենրիխ Մխիթարյանը նախկինում էլ է նույն իրավիճակներում հայտնվել եւ խաղերը անցկացվել են Բաքվում եւ ինքը ստիպված է եղել չգնալ, որովհետեւ պաշտոնական Բաքուն ասում է ինքը Արցախում է եղել, ծավ ցուցակում է եւ բացառված է իր մուտքը երկիր։ 2015 թվականին, երբ Մխիթարյանը խաղում էր Բորուսիայի համար, նա պետք է գար եւ խաղար Գաբալայի դեմ եւ իշխանությունները, հենց իշխանությունները սպառնալ նրան ձերբակալել։
Այս իրավիճակում փաստացի UEFA-ն տվեցին երաշխիքներ, բայց լրատվամիջոցների փորձագետների մակարդակով այդ նույն սպառնալիքները գնացին, թե դե լավ, Ֆենիխ Մխիթարյանը քաղաքով կարող է պատտվի, ինչ որ մեկը, որը Արցախի այդ ցավը իր մեջ է տանում կորցրած հողերի, կարող է գա մի բան անի այդ տղային, մենք ոնց ենք պատասխան տալու, ավելի լավ է չգա, կամ ասենք Ռովշան Ասկերովը, հա, ադրբեջանցի այդ շտոգզեկագդա խաղի մասնակիցը ասում է, դե իրան Կենեդիից ավելի լավ այդտեղ կպաշտպանեին, ասենք մենք գիտենք բոլորս ինչով ավարտվեց Կենեդիի կյանքը, այսինքն թաքնված սպառնալիքներ այնուամենայնիվ, այո, այնուամենայնիվ ծաղը սպառնալիքներ եւ ընդհանուր առմամբ ադրբեջանական մամուլին եւ փորձագետներին բնորոշ վարկագից տեսանք Ֆենիխ Մխիթարյանի հասցեին, եւ ես անձամբ կարող եմ ասել որպես փորձագետ, որ շատ ուրախ եմ, որ չգնաց Ադրբեջանի արտգործնախարարության լրատվական մամուլի ծառայության ղեկավար Լեյլա Աբդուլայևան իրենց սովորական փաստարկն է բերում, Ադրբեջանը ասում է բազմազգի է, Ադրբեջանը տոլերանտ է, էլ ի՞նչ խնդիրներ կան, այդ Հայաստանն է, որ մոնոէթնիկ պետությունն է, եթե բացարձակ խնդիր չկա այդ դեպքում, այդտեղ ինչի չի գործում հայկական եկեղեցի, չկան հայկական դպրոցներ, չկան հայկական թերթեր եւ առհասարակ հայկական մշակույթ գոյություն ունի Ադրբեջանի տարածքում, եթե դուք ասում եք, որ բազմազգ եք եւ նույնպես ձեր մոտ բնակվում են հայեր եւ որևէ խնդիր չունեն, ինչու ապահովված չի իրենց որպես ազգային փոքրամասնություն բոլոր իրավունքները, իսկ միգուցե առհասարակ կա այդ խնդիրը եւ դուք համ նալին եք խփում, համ մեխին, միջազգային հանրությանը փորձելով ներկայացնել, որ մենք հայերի հանդեպ տոլերանտ ենք, բայց անթադ պորտքումներ են լինում հայատյացության, եւ Ֆենիխ Մխիթարյանը կարծում եմ լավագույն ապացույցներ դրա, որ միջազգային հարթակում այնպիսի աղմուկ բարձրացավ, ամբողջ միջազգային մամուլը սկսեց թեմային անդրադառնալ գրել եւ նաեւ սպորտի ներկայացուցիչներ, հա, անվանի, այսինքն ավելի շատ գործ արեց Ֆենիխ Մխիթարյանը այս մի քանի օրում մի շաբաթում, քան տարիներ շարունակ բոլոր պետական կառույցները, որոնք փորձում էին բացատրել, որ Ադրբեջանում իսկապես կա հայատյացություն։ Պաշտոնական դիրքորոշումը պարզ է, հա, իսկ Facebook-ում, չգիտեմ, լրատվամիջոցներում դուք սկսեցիք դրա մասին խոսել։ Կան նաև հարցեր, որ այնուամենայնիվ մենք պետք է փոխվենք, մենք պետք է ուրիշ լինենք, թե ամբողջը սպառնալիք է եւ հայատյացություն։ Այդպես է, կա, բայց դա մարգինալիզացված փոքրամասնությունն է Ադրբեջանում։ Այսինքն, եթե մենք վերցնենք իրենց կտրենք իրականությունից եւ դատենք իրենցով, դա հարց լուծող մարդիկ չեն Ադրբեջանում այսօր։ Այսինքն, նրանք մեյնստրիմը չեն, որը կարող է ազդել massաների վրա։ Հա, դա կա, իհարկե, կան եւ մտավ օրականների փոքր խմբեր եւ իրավապաշտպանների փոքր խմբեր, որոնք փորձում են ինչ-որ բալանսի բերել եւ երկխոսության, հա, բայց կա ագրեսիվ մեծամասնություն, եւ Ադրբեջանը, երբ որ բանակցային process-ի շուրջ ասում է, որ մեզ մոտ հայատյացության այդ դոզան կամած-կամած իջնում է եւ մենք աշխատում ենք այդ ուղությամբ, դա բացահայտ սուտ է, որովհետեւ բավական է մեկ Ֆենիխ Մխիթարյանի այդ Բաքու, որպես այդ ամբողջ այդ թաքնված հայատյացությունը էլի դառնա տեսանելի աշխարհ։ UEFA-ի կվոտայով 6000-ական տոմսեր պետք է Չելսիին եւ Արսենալին տրամադրվել, դա քիչ է, որովհետեւ այդ մարզադաշտը մոտ 70000 տեղ ունի, քիչ են տրամադրել, դա սկզբից քիչ էր թվում, բայց հիմա պարզվում է, որ շատ է, որովհետեւ մարդիկ վերադարձնում են իրենց տոմսերը, մարդիկ չեն ուզում այս իրավիճակում ֆուտբոլային խաղին հետևել։ Այո, եւ երկրպագուների կողմից Արսենալի եւ կարծում եմ նաեւ Չելսիի նին էսպեսի ալիք է բոյկոտի առհասարակ Բաքվի եւ այդ ֆինալի, հա, եւ դա եվրոպացու, հասարակ եվրոպացու ֆուտբոլի երկրպագու եվրոպացու արձագանքնա այդ անընդունելի երևույթներին, որը կա այդ բռնապետություն երկրում, հա, այդ եւ Ադրբեջանը ուզում է միլիոններ ծախսի, որպեսզի իր իմիջը մաքրի։ Միշտ լինելու են այսպիսի միջադեպեր, որոնք եւս մեկ անգամ ցույց են տալու, որ դա կեղծ օրակարգ է։ BBC-ն պատմում է Ռաֆի Ուզունյան, անդազգանով հավանաբար նա Բրիտանիայի քաղաքացի է, նա փորձել է ստանալ վիզա եւ նրան չեն տվել, եւ այդպիսի ուրեմն թե Չելսիի, թե Արսենալի երկրպագուներ, հարյուրավոր այդպիսի երկրպագուներ կան։ Ադրբեջանը ի՞նչ է մտածում, որ չի տալիս։ Նա ժեստ է անում այնուամենայնիվ
ցույց տալու իր հայատյացությունը, թե պարզապես վախենում է, որ շպիոններ են, թե ինչ է։ Ես ավելի շատ հակված եմ նրան, որ վախենում են ոչ թե նրանց, որ շպիոն են, այլ վախենում են այդ մարդկանց անվտանգության համար Ադրբեջանի ներսում, որովհետև այն պահից, երբ որ իրենք օթանավակայանից ուչնում են, հասնում են հյուրանոց, այլևս վերահսկելի չի, ինչ կարող է տեղի ունենա այդ մարդկանց հետ, ասենք նույն հյուրանոցում կամ ինչ որ կաֆեում, երբ որ այդպես չոր ագրեսիվ հասարակ չոր ադրբեջանցի կամ հյուրանոցի աշխատող, որ հարցակում գործի օրինակ այդ մարդկանց վրա, եւ այսպես ասած շարից փորձանքից հեռու աշխատում են ներս չթողնել այդ մարդկանց, որպեսզի հետո հետևանքները ավելի այնց սարսափելի ադրբեջանի համար իմիջային չլինեն։ Այսինքն դա իշխանության կողմից է ռասիզմի դրսևորում, թե նրանք բախվում են իրենց հասարակության համար։ Իրենք այս դեպքում ինձ թվում է երկրպագուների դեպքում ավելի շատ վախենում են իրենց հասարակությունից։ Եվ նման միջադեպերը միշտ եղել են Բաքվում, այս վերջին բոլոր սպորտային եւ ոչ սպորտային իրադարձությունների հետ կապված։ Այնուամենայնիվ, այն մարդիկ, որոնք որոշում են ընդունում եվրոպական կառույցներ կամ UEFA-ն տվյալ դեպքում, նրանց համար դա դաս չի, այսպես ասած։ Փողին մնդատ։ Ես կարծում եմ, իրենք նույնիսկ լրջությունը չեն հասկանում։ Այսինքն ամեն անգամ իրենք իրենց եվրոպացու հայացքով են փորձում նայել, հա, դե եկեք Ադրբեջանին կամած-կամած ինտեգրենք, ներգրավենք, ենը փող են տալիս, ամեն ինչ իրենց վրա են վերցնում ծախսերը, եկեք, ինչու ոչ, հա, եւ իրականում իրենք ուղակի չեն պատկերացնում մասշտաբները սարսափի, որը հայատյացության հետ կապված Ադրբեջանում կա։ Երբ որ այսպիսի միջադեպեր են լինում, ես վստահ եմ կամ ավելի շատ հույսով եմ, որ հետագայում երկու անգամ, երեք անգամ, 10 անգամ կմտածեն Ադրբեջանում Բաքվում ինչ որ միջոցառում անցկացնելուց առաջ։ Հուսով եմ, սա դաս կլինի։ Ընդհանրապես չեմ կարող չհարցնել խաղաղությանը պատրաստվելու վերաբերյալ, ուրեմն Ադրբեջանի այդ պնդումներին, թե չգիտեմ, նրանք պնդում են, որ նրանք պատրաստում են իրենց հասարակությունը խաղաղության։ Իրենք պնդում են պաշտոնապես, բայց իրենք շատ հետաքրքիր մոտեցում ունեն այդ պաշտոնական մոտեցումը հետևյալ է. դուրս բերեք զորքերը եւ սկսենք պատրաստվել խաղաղությանը։ Այսինքն մենք բացարձակ տարբեր պատկերացում ունենք այդ խաղաղությանը պատրաստվելու եւ երկխոսելու մասին, հա, իրենք իրենց նախապայմանը դրել են։ Մինչև զորքերը դուրս բերված չեն Արցախից, մենք ձեզ հետ խաղաղություն բան չունենք։ Այդ դեպքում Մինսկի նախագահի համանախագահների հայտարարությունները ինձ համար մի փոքր պարզ չեն, երբ որենք կոչ են անում կողմերին պատրաստվել խաղաղության, մենք կարծես թե արդեն սկսել ենք այդ խաղաղությունը պատրաստվել, ադրբեջանական կողմը գնում է հակառակ տրամաբանության մեջ, ավելի ագրեսիվ դարձնելու միլիտարիստական հռետորաբանությունները, զորավարժությունները անցկացնում, զենք է գնում, ինժեներական աշխատանքներ է կատարում, առաջնագծում, այսինքն ինքը գնում է լրիվ ուրիշ տրամաբանության մեջ, եւ ես այստեղ շատ հարցեր ունեմ։ Եվ եթե Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը հայտարարում է բաց տեքստով, եւ դրա համար երևի պետք է նրան շնորհակալություն հայտնել, որ ինքը բաց տեքստով հայտարարում է, որ նրանց նպատակը այդ ոչ միայն Արցախի, այլև չգիտեմ, Զանգեզուրի, Երևանի եւ Սևանի ազատագրումն է, դրանից հետո Ադրբեջանի խաղաղությանը պատրաստվելու հետ կապված, որովհետև ես վստահաբար գիտեմ ու իրենք դա չեն թաքցնում, որ իրենց Արցախը հող եւ ջրային ռեսուրսները, իրենց այդտեղի բնակչությունը, ղեկավարը ֆիքսել է, ներեցեք, այն հայերը, որոնք դեմ կլինեն Ադրբեջանի պրոտեկտորատ ապրելու, ավելի լավ կլինի, որ այդ տարածքը հնարավորինս արագ լքեն եւ գնան դեպի Հայաստան կամ դուրս։ Այսինքն էթնիկական զտումը հենց սկզբից դրվում է։ Միանշանակ, եւ իրենք դա նույնիսկ չեն թաքցնում, եւ ինձ թվում է շատ միամիտ կլինի իրենցից ակնկալել, որ իրենք մեր հետ համերաշխ ապրելու են Արցախում կողք կողքի։ Շնորհակալություն։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր ադրբեջանագետ Անժելա Էլիբեգովան։